Իպոթեքի դազարալ եմ թավրովի սախլան կիդև էրդխել շեիքրիպնեն դա ադգիլովրիվ խելիս ուպլեպած պրոբլեմիս մոգվարևաս թովես։ Հոգործիսին եաղնիշնավեն առայերտի դապիր էպիս մի ուխեդավատ կմենդիթին ամբիջեպի ամդրում դե خیلی سوپلی باس عربه وی ارگاو کتبیا کتیلی نبود خیلی سوپلی ما مرتی تو در چارچوب نبامده روم ایز بانکه بی پاندا بانکه بسوت دب مگات روم الیت کاختا دنوری مبخشه بیس خیلی سوپلی بیس تا ایم آدمیانه بی بس ویسات میلیونو بیشیم مسافلی یابد کتیلی نبود خیلی سوپلی ما داد سنترال ما خیلی سوپلی ما کام خونه سکولات غبا آمرتی توی سمانزیه روم کوچاشی آردرچس ես խալխի դա դերտի դիտիտ տելու դեմնլեմիս տալղարշի է մատոս սակարտույելուս։ Վերգավիկ է ճերջերովիտ հախտեպա զուստատ դրոյից կաչվա միտիստու նամդույլա թապերևց, ես խելի սուղլվվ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 վ Ասկատ կեիսի, թե շեմ թխովում։